ուրեմն այդ հանգամանքը։ Ես ուզում եմ տեղեկացնեմ, որ սա ուղղակի միջամտություն է փաստաբանական գործունեությանը եւ ուղղակի խոչընդոտում է փաստաբանի մասնագիտական աշխատանքը։ Հաջորդ դեպքը կապված էր փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևի նկատմամբ կիրառված, ուրեմն անհամաչափ միջոցներին, գրառման կապակցությամբ փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևը համապատասխան գրառում էր կատարել սոցիալական ցանցերում։ Ի դեպ, նախօրոք ասեմ, որ այդ գրառման գնահատականը չեմ ուզում տալ, քանզի նաև այս պահին իրականացնում է կոնկրետ դատական պրոցեսի մեջ են գտնում եւ իրավական պաշտպանություն, եւ անկեղծ անձնական կարծիքս կասեմ, բնականաբար ողջունելի չի եւ ուրեմն տեղին չէ նմանատիպ գրառումներ կատարելը փաստաբանին։ Սակայն հարցը դա չէր, հարցը այն էր, թե այդ ենթադրյալ արարքի կապակցությամբ իրավապահ մարմինների արձագանքը ինչպիսին էր։ Ձերբակալման ժամանակ Ալեքսանդր Կոչուբաևի նկատմամբ կիրառում են անհամաչափ միջոցներ, խուզարկություն է իրականացվում ուրեմն իր փաստաբանական գրասենյակում, առգրավում են էլեկտրոնային կրիչներ եւ անձնական համակարգիչ եւ հեռախոս։ Սա անթույլատրելի երևույթ է եւ մենք, դուք գիտեք, որ նաեւ առկա իրավակարգավորումներով եւ միջազգային պրակտիկով արգելվում է առգրավել փաստաբանի անձնական կրիչները, որովհետեւ այդտեղ ունենք փաստաբանական գաղտնիք եւ առնչվում է մի շարք վստահորդների շահերին։ Եվ բացի այդ, ուրեմն այդ ձերբակալման գործընթացը, մեղմ ասած, տպավորություն էր հաշվի արդարի, որը որ եւս ընդունելի չէր, եւ այս առումով ակնհայտ էր, որ փաստաբանի կարգավիճակով նաեւ որոշակի առումով պայմանավորված իրականացվում է այդ գործողությունը։ Եվ վերջի դեպքը մի քանի օր առաջ այսպես տեղի ունեցավ, փաստաբան Ռուբեն Մխիթարյանի հետ էր կապված։ Վերջինս իրականացնում էր մասնագիտական գործունեություն եւ այդ մասնագիտական աշխատանքի, իրավապաշտպան աշխատանքի առաքելության շրջանակներում նա բերման է ենթարկվում, այնուհետև կալանավորվում է, կիրառվում է խափանման միջոց, որը առհասարակ անհամատեղելի է եւ հաշվի չի առնում փաստաբանի կարգավիճակը։ Բացի այդ, հաշվի չի առնում ձերբակալելիս, որ նա իրականացնում էր մասնագիտական գործունեություն, եւս սա միջամտություն է մասնագիտական գործունեության, հա։ Եւ այսպիսի միջամտություններ է տեղի ունենում փաստաբանների նկատմամբ, որը որ փաստաբանների պալատը, փաստաբանների իրավունքների պաշտպանության հանձնաժողովը, փաստաբանների պալատի խորհուրդը անընդունելի եւ դատապարտելի է համարում։ Այս առնչությամբ ես արդեն իսկ պատրաստել ենք մենք համապատասխան նամակներ միջազգային կառույցներին եւ հետեւողական ենք լինելու, որպեսզի այդ խախտված իրավունքները ուրեմն նախ վերականգնվեն եւ շարունակելի չլինեն այս հանգամանքները։ Ես խոսքը կփոխանցեմ գործընկերներիս, այնուհետև ես աշխատանքի ֆորմատը տենց անենք, հա, խոսքը կփոխանցեմ գործընկերներիս, այնուհետև լրագրողները եթե հարցեր ունենան, կարող են այդ հարցերը ներկայացնել։ Հանցեք, պարոն Զոլոյան։